Արմտյան Հայաստանի պետական հեռուստաընկերությունը ներկայացնում է։ Ցանկացած շարժող բանի վրա խփում եք, եթե պարզ չի երևում, որ դա եսիմ անզեն մարդա, խփում եք, եթե երևում է, որ անզեն մարդա, չեք խփում, անզեններին իմաց չունի խփել, ու առանձնապես ոչ էլ ընկեք գետերներից, որ փախնում է, թո փախնի։ Հասկանալի է, մուտքի ժամանակ ոչ մի տրաֆենի, ոչ մի թալանի, ոչ մի եսիմ չեմ անում ինչի գործ, մտցներով չանցնի։ Առաջին հայ մարդը, ով բարձրացրեց բանակ ունենալու հարցը, իր ջոկատը կոչեց բանակ Լեոնիդներ, վստահ լինելով, որ առանց կանոնավոր հզոր բանակի Հայաստանի անկախությունը հնարավոր չի լինի պահպանել, որ բոլոր հաղթանակները կվերածվեն զրոյի, եթե դրանց թիկունքում կանոնավոր բանակ կանգնած չլինի, հետո իհարկե այլ մարդկանց վերագրվեց բանակաշինության գործը։ Լեոնիդ Ասկալդյանն ազատագրական բանակի հիմնադիրն ու առաջին հրամանատարն էր, ոչ մեծականակ, բայց կատարյալ մի բանակ, որ մարտի էր ելնում ոչ թե սպանելու կամ սպանվելու, այլ հաղթելու համար, հարկավոր էր հաղթել, հանիրավի գրաված մեր հողերը հետ վերադարձնելու համար, նա անկորուստ ազատագրեց Հայաստանի հյուսիս-արևելյան սահմանները։ Ասկալդյանն ազատագրեց Արցախը իր զինակից ընկերներ Վլադիմիր Բալայանի, Արմենակ Աբրահամյանի հետ։ Ասկալդյանն իր ազատագրական բանակով ազատագրել է 27 բնակավայր տալով 6 զոհ։ Պաշտպանելով ու ազատագրելով Բուզլուխ, Էրքեչ, Մանաշիտ, Մարաղա, Կիչան, Ծամծոր, Տող գյուղերը, Իմերետ, Քերևենթը, Չայղովուշանը, Աղտաբանը, Մանիկլյուն, Բաշ-Գյունեփայան, Օրթագյունեփայան, Սրխավենդը։ Մեծ զորավարը նախապատրաստվում էր այն մեծ մարտին, որ մղվելու էր հանուն ամբողջական ու միացյալ Հայաստանի, իսկ այդ վեգ գաղափարն իրականություն դարձնելու համար նրան պետք էին կատարյալ հայորդիներ ու նվիրյալներ։ Ստապ ուղեղ, ճկուն միտք, բրկված դիմացկուն մկաններ հաղթելու անկոտրում ուժ ունենալու համար նրա զինվորը պետք է թողներ ծխելը, խմելը, հեռու մնար աշխարհի գայթակղություններից ու ջամ մարզվեր ու կոփվեր, անվերապահորեն կատարել հրամաններն ու ամնացորդ սիրել հայրենիք նիրվողջ ապրող ու շնչով բնությամբ, այնպես ինչպես անում էր ինքը Լեոնիդ Ասկալդյան մարդը, հայն ու հայրենյաց պաշտպանը։ Մարտերից ազատ մի պահի զինվոր խորենն իր դիպուկ կրակելու կարողությունը փորձելու համար նշան բռնեց հանդարտ առաջացող մի կրիայի ու կրակեց, կրիայի զրահապատնեշը ցակ ու ցրիվ եղավ, հրամանատարն այդ մասին իմացավ, խորենին մոտ կանչեց։ Մարտիկները պահել էին շունչը, գիտեին, որ պատժվելու է, բայց չգիտեին ինչ պատիժ է սպասվում, բարեկիրթ հրամանատարը չէր հայհոյի, նրա ամենածանր խոսքը ոչխարապահն էր, հովիվ չէր ասի, քանզի հովիվը նրա համար հարգանքի արժանի պաշտոն էր։ «Դու քանի տարի ես ապրելու», հանգիստ հարցրեց հրամանատարը։ «Դե, երևի, մի 60-70», կարկամեց տղան։ «Իսկ գիտես գրյան քանի տարի է ապրում»? «Մի 200-300 տարի»։ «300 տարի»։ Նա այս բնության մի մասը դարձած խաղաղ ու անվնաս վկան է դառնում անցած տարերի, իսկ դու նրան զրկեցիր կյանքից, գնա, մենք այստեղ եկել ենք ոչ թե սպանելու, այլ հաղթելու ու ապրելու համար»։ Լեոնիդին աթոռ պետք չէր, նա այլ երազանք ուներ։ «Մի հավատացեք, եթե գան ձեզ ասեն, որ ես զոհվել եմ, ես Իստամբուլի պարիսպների տակ եմ ընկնելու»,» Իստամբուլը շեշտելով ասում էր նա, երբ իր զոհվելու մասին հերթական լուրերն էին պտտվում, «իսկ Իստամբուլի պարիսպներին հասնելու համար նրան աթոռ պետք չէր»։ Նա ստեղծել էր կայուն, հոգով ու մարմնով ուժեղ ու կուր, փոքրաթիվ մի բանակ, որով կհասներ իր երազանքի իրականացմանը, եթե դավադիր կրակոցները չփակեին նրա հողեղեն մարմնի ճանապարհը։ Ինչ ասեն կենտրոնական կամ ոչ կենտրոնական կամ միջազգային կամ ազգային գործիչները, սա Հայաստան է եւ վերջ։ Ոչ ոք չի կարող ասել, որ սա Հայաստան չէ։ Ոչ ոք իրավունք չունի սա վաճառքի դնել, փոխանակման դնել, հանձման դնել, ոչ մի տեսակի գաղափար չի կարող արդարացնի Շաումյան Գետաշեն Արցախի հանձնումը։